Մովսես Հակոբյանին աշխատանքից ազատելու իրական պատճառները. Մովսես Հակոբյանին աշխատանքից ազատելու մի քանի պատճառներ կարող են լինել։ Նախ վերջինս 2008 թվականի մարտի 1-ի սպանդի ժամանակ Արցախի պաշտպանության նախարարն էր եւ թույլատրել է, որպեսզի Արցախից Երևան զորքեր տեղափոխվեն եւ ընդդիմության դեմ օգտագործվեն։ Այսինքն մարտի 1-յան իրադարձություններին բոլոր դեպքերում առնչվում է։ Ընդ որում մարտի 1-ի գործով քրեական գործի նախաքանության ընթացքում նա հաստատել է, որ Արցախից Հայաստան զորքեր են տարվել, համարելով, որ ինքն ընդհանրապես հրաման է կատարել։ Հետաքրքիր է, որ Մովսես Հակոբյանը, որպես իր գործողությունների արդարացում, հայտարարել էր, որ 2008-ի մարտի 1-ի գործողություններին Հայաստանի պաշտպանության բանակի զին ծառայողներն են մասնակցել, իսկ ահա Արցախի զինված ուժերից որևէ մեկը չի մասնակցել դրանց։ Բոլորս էլ հասկանում ենք, որ սա բառախաղ։ Սահմանապահ բոլոր ուժերը գտնվում են հրամանատարական մեկ ենթակայության ներքո, եւ այնտեղից նույնիսկ մեզ զինվոր չէր կարող Հայաստան վերվել առանց Քոչարյանի 0038 հրահանգի, ինչ ամենակարևորն էր Մովսես Հակոբյանի համաձայնության։